Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ուրեմն երեք տարածված տեսանյութի մասով այս պահին ընթանում են աշխատանքներ, քանի որ այս պահի դրությամբ մեր գրասենյակը ակտիվ իր աշխատանքները կենտրոնացրել է հրատապ միջոց կիրառելու մասին, ուրեմն դատարանին պահանջներ ներկայացնելու ուղղությամբ, իսկ ցավոք սրտի տեսանյութում երևում է, որ այդ անձին ուղղակի սպանվում են։ Այս պահին միջանկյալ միջոցի մասով, որպես այդ առանձին պահանջ ներկայացվել, իրավական գործիքները մեզ թույլ չեն տալիս, բայց անպայման դա կօգտագործվի, որպեսզի առհասարակ հայ ռազմագերիների իրավունքների պաշտպանության հարցը ևս մեկ անգամ Եվրոպական դատարանում բարձրացվի և Եվրոպական դատարանին ավելին քան համոզիչ ապացույցներ են ներկայացվում, որպեսզի ի վերջո այդ միջանկյալ միջոցները կիրառվեն, իսկ հետագայում արդեն միջանկյալ միջոցներին հաջորդող պրոցեսներում, երբ որ միջպետական գանգատները կկոմունիկացվեն կամ առհասարակ կներկայացվեն Եվրոպական դատարան, այդ շրջանակներում բնականաբար այս փաստը ևս կարձանագրվի և համապատասխան պահանջներ կներկայացվեն դատարանին արդեն խախտման մասով։ Երեք մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը հայտարարեց, որ տեսանյութը նոր է տեղի ունեցել սեպտեմբերի 13-ին, կան այլ մանրամասներ տեղի ժամանակագրության վերաբերյալ, նաև քանի գերիների մասին է խոսքը։ Եթե նկատի ունեք զուտ տեսանյութի մասով, աշխատանքները այս պահին ընթացքի մեջ են, որևէ կոնկրետ ինֆորմացիա չեմ կարող ասել, բայց առհասարակ ռազմագերիների մասով, որոնք որ ցավոք սրտի հայտնվել են Ադրբեջանի տիրապետության տակ, սկսած սեպտեմբերի 13-ի ագրեսիայից այս կողմ, ուրեմն մեր գրասենյակի կողմից, այսինքն կառավարության անունից միջպետական գանգատների շրջանակներում ներկայացվել են այդ ապացույցները Եվրոպական դատարան։ Ցավոք սրտի Ադրբեջանը ոչ միշտ է, ինչպես և 44-օրյա պատերազմի ժամանակ, ոչ միշտ է այն ինֆորմացիան ներկայացնում, որը որ հենց դատարանը պահանջել է, շատ ընդհանուր տեղեկություն են ներկայացնում։ Այս պահի դրությամբ Ադրբեջանը զուտ հաստատել է, որ իր մոտ գտնվում է 17 ռազմագերի հայ, որոնց մասին ներկայացվել են շատ ընդհանուր տեղեկատվություն, թեև դատարանը պահանջել էր, որ ավելի մանրամասն տեղեկություն տրամադրի, այդ թվում նրանց բժշկական փաստաթղթեր, եթե ինչ-որ բժշկական հետազոտությունների ենթարկվել են, թե ոչ, այդ մասին վկայող ապացույցներ ներկայացնի, բայց մեզ համար նորություն չէ, Ադրբեջանի նման վարքագիծը